կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100000 դրամ free bet Vivaro։ Բարգուն, երկու վիրավոր, հա։ Վարորդ ուղևոր, երկուսն է հարապետական։ Հարապետական։ Ստղան գետ է։ Սա։ Սենց հայկել էլի։ Այս սենց հայկել է, խոպել է ստոլբին, այս ստոլբին, հես է հետքը ստոլբին։ Այս սենց իրա տեղն է։ Իս ինչ էր կատա, լսի։ Չէ, այդ ինչ էր կատա։ Ստե երևի ցուց խփած աղել, լավ։ Կորինատ արե տղեր։ Հա։ Ա բանն էլ ա փլե։ Հա։ Արմո, բանով ցավ, հենա խոսում եմ սկսել եք ուզում բան։ Ես եղա BMW-ա, չէ՞։ Հա։ Ես եղա ավեն երկը, յասամանի ծառի տակ եկ BMW-ով նստենք։ Ես եմ, չէ՞։ Չէ, լուսավորությունն է։ Ոսի փոքե գցել է, էլի։ Հա։ Շտաբուկրությունն էլ տարել է, չէ՞։ Հա։ Էսա բազմիշկին է բան դեպի։ Հա։ Հինա, ոնց ես ենց է լավա տեղ կա։ Հեն որ ասա բենվենք բանդարկ եմ հմեսա, ճաղավանդակների մեջ։
Այս պատին լա տվես զգում ես։ Բալոն չկա, չէ՞։ Այդ էի նայեմ, հա։ Յասամանները տեմես ինչ ա եղել։ Յասամաններն էլ ա կոտրել։ Եսի կարա, էթա երկ են երկը։ Յասամանի ծառի տակ, բեմբեյով եկ նստենք սիրով, չէ՞։ Ապեր Արմատից էլ ա հանը մի ծառեր, չէ՞, նայ Արմատից էլ ա հանել։ Նայ անվա հեծան ուր այկի հասը։ Արկասը կոշիկ չես գետել, չէ շանսում։ Հա, այդ եմ նայեմ։ Գիտեր չէ դի փորձած բանը, հավատա։ Ինչ քան եղելա։
արքելակման տեղը չլինի։ Չէ։ Արքելակման տեղը չի։ Ապա բորդուն է թռելա ներքև, հետա բորդուն։ Դա տորմուզն էն ապորը։ Չէ, ապա հետա բորդուն է ապա։ Հելավա բան հետ են ալի։ Չէ, շոֆերն ուզավորի ուզ գալի, հիվանդանությից։ Ես իրանց կրանա պետ որ, չէ? Մանիս պուլիատրինն է չի հաստեք։ Չէ, կրանա պետ։ Ես հենց ավտոն սարկես մեջ, յասամանի հոտերից պետի դնի։